Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շարունակում ենք մեր թողարկումը։ Առաջին լրատվականի ուղիղ եթերում կրկին Կիրակնօրյա լրատվական վերլուծականն է, եւ մենք շարունակելու ենք քննարկել Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունները եւ զարգացումները։ Այս պահի դրությամբ հայտնի դարձավ, որ Վրաստանի նախագահն է հանդես եկել հատուկ հայտարարությամբ։ Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է, որ այս ընտրությունները գողացված են մեջբերում են, եւ որ սա ընտրություններ չէր, այլ ռուսական հատուկ օպերացիա, եւ որ ինքը չի պատրաստվում ճանաչել այս ընտրությունները, միջազգային հանրությանը կոչ է արել չճանաչել այս ընտրությունները, եւ վաղը երեկոյան ժամը 7-ին հայտարարել է, որ Ռուստավելիի պողոտայի վրա լինելու է զանգվածային ցույց։ Ինչ կլինի վաղը, դա արդեն վաղը քննարկենք, բայց այնուամենայնիվ ինչ նոր իրավիճակ է դրանով ստեղծվում Վրաստանում, այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար տեսակապով, ում սիրով ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա հյուրն է Էդվարդ Այվազյանը, լրագրող, վերլուծաբան, մեդիա լրատվական վերլուծական կայքի գլխավոր խմբագիր, Վրաստանի Սամսխե Ջավախեթի տարածաշրջանից, հայաբնակ Ջավախքից, Ախալցխեից, բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ հրավերս ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Երեք լարված օրեր, ընտրությունների հետ կապված այսօր, այսպես ասենք, հետընտրական վերադասավորումների օր է։ Քիչ առաջ ելույթ ունեցավ Վրաստանի նախագահը, ավելի վաղ ԵԱՀԿ դիտորդական առաքելությունը նախնական գնահատականով հանդես եկավ։ Մի շարք հայտարարություններ եղան արևմուտքից, մասնավորապես Շարլ Միշելն է հայտարարություն արել, Գերմանիայի արտգործնախարարությունն է հայտարարությամբ հանդես եկել, ընդ որում այդ երկու հայտարարությունները իրար զուգահեռվում են նրանով, որ երկուսն էլ համարում են, որ ԵԱՀԿ գնահատականը ճիշտ է, հա, եւ ուրեմն ինչ ունենք այս պահի դերությամբ, որ կետի վրա ենք մենք հանգել, համեցեք ձեր գնահատական։ Այս պահի դերությամբ, ինչպես դուք նշեցիք, մենք ունենք Սալոմե Զուրաբիշվիլի հայտարարությունը, որը որ չի ճանաչում ընտրությունների արդյունքները, ասում է, որ տոտալ ընտրակեղծիք է տեղի ունեցել, նրա հետ են նաև ընդդիմադիր ուժերը, մի շարք քաղաքական ուժեր, հիմնականում այն ուժերը, որոնք որ անցան խորհրդարան, դե հենց այդ 4 կուսակցություններն են, այո։ Այո։ 4 կուսակցությունները, ճիշտ ասած 3-ի ներկայացուցիչներին ես տեսա Սալոմե Զուրաբիշվիլի կողքին, բայց երևի 4-րդն էլ է միանում ամենայն հավանականությամբ Զուրաբիշվիլին, եւ առնվազն այդ 3 կուսակցությունը հիմա հայտարարում են, որ իրենք հրաժարվում են իրենց մանդատներից եւ չեն մտնում խորհրդարան։ Իրենք վերջին տվյալների համաձայն կարծես թե պետք է ստանային 61 մանդատ, իսկ վրացական երազանքը ստանում է 89 մանդատ։ Եվ հիմա անդիմությունը հրաժարվում է, Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարում է, որ եղել է աննախադեպ ռուսական միջամտություն, նույնիսկ սարքերն են օգտագործել այնպես, որ կարողանան ընտրակերտիկներ խոսքը էլեկտրոնային քվյարկության այդ սարքերի եւ համակարգի մեջ միավորված սարքերի մասին, այո։ Այո, այո, Սալոմե Զուրաբիշվիլին խոսել է այդ սարքերից, եւ մարդկանց կոչի արել վաղը դուրս գալ փողոցներ, որպեսզի պաշտպանեն իրենց ցայնը ժամը 7-ին, ինչպես նաեւ կոչի արել դիտորդական առաքելություններին եւ միջազգային գործընկերներին աջակցել Վրաստանի ժողովրդին եւ Վրաստանին։ Եվ
Թույլ տվեք նաև ասել այն, որ դուք ճիշտ նշեցիք, որ մենք ունենք Գերմանիայի արտգործ նախարարության հայտարարությունը, ինչպես նաև Շարլ Միշելի հայտարարությունը, եւ այդ հայտարարությունները մենք ունեցանք այն բանից հետո, երբ ՀՀԿ-ն արեց նախնական հայտարարություն, եւ ոչ միայն ՀՀԿ-ն, այլ նաև ԱՅՌԱ-ը արեց հայտարարություն՝ ի տարբերություն ՀՀԿ-ի ավելի մի փոքր խիստ էր ԱՅՌԱ-ի հայտարարությունը, բայց բոլորը կարծես թե խոսում էին, որ փոփոխություններ պետք է տեղի ունենան, ԱՅՌԱ-ը խոսում էր այդ ռուսական կոչվող օրենքի մասին, որ օրենքը պետք է չեղարկվի, ՀՀԿ-ն եւս նման ակնարկներ էր անում եւ բազմաթիվ ընտրախախտումների վրա մատնանշելով ասում էր, որ այդ ընտրախախտումները պետք է ուղղվեն, եւ Շալ Միշելն էլ հետաբար հղում էր անում արդեն ՀՀԿ-ին, ինչպես նաեւ Գերմանիայի արտգործ նախարարությունը։ Ահա, պարոն Այվազյան, ես ուզում եմ մի պարբերություն մեջ բերել Գերմանիայի արտգործ նախարարության հայտարարությունից։ Իհարկե, ես արդեն ասացի, որ Գերմանիան ամբողջությամբ սատարում է և համաձայնությունն է հայտնում այս ՀՀԿ առաքելության այդ եզրակացություններին և դիտարկումներին, և անհանգստություն է հայտնում այս լարվածության հետ կապված ինչևէ։ Ամենակարևորը, որ այն, թե ինչպես կկարգավորվի ընտրությունների արդյունքը, հա, այսպես, այսինքն իմի բերումը, հա, և ինչպես կձևավորվի կառավարությունը, ևս ազդեցություն կունենա Վրաստանի հետագա առաջընթացի վրա իր եվրոպական ճանապարհին։ Ճիշտ է։ Հիմա տեսեք, սա մեջբերում էր։ Օրեր առաջ դեռ արդեն են նախընտրական պայքարի են ամենա պիկին, այսպես ասենք, Բրյուսելը հայտարարեց ուղիղ տեքստով, որ ըստ էության Վրաստանի անդամակցության ճանապարհին այս գործընթացը սառեցված է իշխանության կողմից ըստ էության հակաեվրոպական օրենքներ ընդունելու պատճառով։ Հիմա Գերմանիան ինչ որ պայմանավոր, ինչ որ բաներով է պայմանավորում Վրաստանի հետագա ընթացքը եվրոպական ուղու վրա։ Այսինքն սա այնուամենայնիվ ինչ է, դուռը բաց թողել կարելի է համարել։ Կարծում եմ, որ հա, քանի որ մենք հիմա աշխարհում ունենք բավականին բարդ իրավիճակ, մի քիչ այլ ձևով են երևի թե գործում հիմա միջազգային գլոբալ խաղացողները, մենք գրեթե գտնվում ենք երրորդ համաշխարհային պատերազմի կամ շեմին կամ պատերազմի, հիբրիդային պատերազմի մեջ, եւ մի քիչ կարծում եմ փոքր այլ ձևի որոշումներ են ընդունվում, եւ մենք դրանում համոզվում ենք արդեն Գերմանիայի արտգործ նախարարության հայտարարությունից, ինչպես նաեւ Շարլ Միշելի հայտարարությունից։ Այսօր օրը Իրաքի էր, երևի այդ պատճառով բազմաթիվ հայտարարություններ չեղան, նաեւ մտածելու ինչ որ ժամանակ ունի արևմուտքը, գլոբալ արևմուտքը, երևի արդեն մենք երբ որ վաղը ականատես լինենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հայտարարությանը, ավելի շատ հայտարարություններ լսենք նաև Եվրոմիությունից, բայց իմ տպավորությունը այն է, որ ներքին կարգով կարծես թե բանակցություններ են ընթանում, դա է նաև խոսում ՀՀԿ-ի հայտարարությունը, ԱՅՌԱ-ի հայտարարությունը, որ ինչ որ ակնկալիքներ ունեն Վրաստանի այս իշխանությունից, որ իրենք ինչ որ փոփոխություններ պետք է մտցնեն, հնարավոր է նաև այն տխրահարչակ օրենքը չեղարկեն, որպեսզի Եվրոմիությունը համաձայնություն տա Վրաստանի հետ բանակցելու։ Բայց զուգահեռաբար ընդդիմությունը հավաքվում է Վրաստանում, եւ իրենք կտեսնեն, թե ինչ կան մարդի հավաքվելու, եւ գործընթացը ինչպես է ընթանալու նաեւ այդ ուղու վրա։ Ես կարծում եմ, որ ահա այսպես Վրաստանի իշխանություններից կարող են եվրոպացիները եւ ամերիկացիները եւս ստանալ որոշակի երաշխիքներ, որ Վրաստանը վերադառնում է եվրոպական ուղու վրա։ Ի միջայլոց Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն այսօր նշել է, որ իրենք հունվարից լուրջ ձևով պետք է վերանայեն, այսինքն լավացնեն հարաբերությունները արևմուտքի հետ, Միացյալ Նահանգների եւ Եվրոմիության հետ, եւ բարելավեն այդ հարաբերությունները, քանի որ այդ հարաբերությունները ամենաուշը հունվար-փետրվարին մենք
վերբերնենք մեր հարաբերություններն արևմուտքի հետ։ Ինչ ես կարծում, դա իրատեսականը։ Ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ ունեցած այն հայտարարությունները, որոնք որ կան Գերմանիայի արտգործնախարարության Շարլ Միշելի եւ միջազգային դիտորդների, որոնք որ ճիշտ է խոսում են կոպիտ ընտրախախտումների մասին, բայց նույն ժամանակ տեղ են թողնում կարծես թե բանակցությունների համար։ Ես կարծում եմ, որ այսօրվա դրությամբ, այս պահի դրությամբ դա հնարավոր է, բայց վաղը կարող է մենք ունենանք արդեն այլ հայտարարություններ եւ այլ իրականություն։ Ես կարող եմ մեկ բան էլ ավելացնել, որ ընտրություններից առաջ Բիդզինա Իվանիշվիլին հարցազրույցեր որ տալիս էր Իմեդի հերոստանգրությանը, նա նշեց, որ ինքը հերախոսակապ է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի հետ, ուզել է հանդիպում, նշելով, որ այն խնդիրը, որը որ կար Շվեյցարական բանկի հետ կապված, 2 միլիարդ դոլարի պատմությունը երևի իմացել եք, որը որ սառեցվել էին, այդ հարցը արդեն լուծվել է Սինգապուրում եւ այլևս ինքը խնդիր չի տեսնում հանդիպելու ամերիկյան պաշտոնյաների հետ, դրանից առաջ չէր հանդիպում ինքը պրինցիպալ Օբրայնի հետ չէր հանդիպել, մերժելեր նաեւ դեսպանատանները մերժում եւ ասում է, որ ընտրություններից հետո պայմանավորվածություն է ձեռք բերվել նման հանդիպման համար։ Ես կարծում եմ, որ մենք պետք է տեսնենք, թե ինչպես կզարգանան ընթացքը, ինչպեսին կլինի, քանի որ նաև Վրաստանի իշխանությունը ուզում է, որ միջազգային համայնությունը ճանաչի այս ընտրությունների լեգիտիմությունը։ Պարոն Այվազյան, հիմա նախագահը կոչ արեց, ըստ ամենայնի նաև այդ թե իր, թե այդ 4 ընդդիմադիր կուսակցությունների անունից վաղը բոլոր քաղաքացիներին դուրս գալ ցույցի։ Ձեր զգացողությամբ ինչպես այդ կոչին կարձագանքի Վրաստանի հանրությունը նու մասնավորապես Թբիլիսին, հա, մենք այս տարվա ընթացքում մայիս ամսին, նաև անցյալ կիրակի օրը բավականին այսպես տպավորիչ ցույցեր տեսանք, համեմատելով դրանց հետ, թե քանակական կողմը, թե այդ էներգետիկան, հա, ձեր զգացողությամբ ինչպիսին կլինի Թբիլիսին վաղը ժամը 7-ին երեկոյան։ Ի տարբերություն Վրաստանի շրջանների, Թբիլիսին, Բաթումին եւ Քութայիսին, հիմնականում ես գրեթե համոզված եմ, որ քյարկել են ընդդիմության օկտին։ Մենք նաեւ տեսնում ենք, թե ինչպեսի դուք լավ նշեցիք, որ ցույցեր են տեղի ունենում այն ցույցեր Թբիլիսիում, եւ ես կարծում եմ, որ վաղը եւս բազմահազարանոց ցույց կլինի, բայց որքանով են մարդիկ համոզված, որ այդ ցույցերի միջոցով ինչ որ փոփոխությունների կարող են հասնել, դա արդեն այլ հարց է, քանի որ հիմա շատ հետաքրքիր պրոցես է մեկնարկում, եւ ես նկատել եմ մեկ բան, որ Վրաստանի հասարակությունը մեծ քաղաքներում հատկապես բավականին լավ է իրազեկված եւ բավականին լավ է հասկանում այն գործընթացները, որոնք որ տեղի են ունենում, եւ ահա այս հայտարարությունները, որոնք որ մենք ունենք Գերմանիայից եւ Շարլ Միշելից, ինչպես կազդեն այդ ամենի վրա, հիմա դժվար է կանխատեսելը, բայց նախագահի կոչը շատ հստակ է, որ այս ընտրությունները խաղ դարուցամբ կերծվել են եւ նրանք չեն ընդունելու ընտրությունների արդյունքները, ինչպես նաեւ անդիմությունն է խոսում այն մասին, այդ մասին, այնպես որ տեսնենք, կարծում եմ շատ մարդ է դուրս գալու ամեն դեպքում փողոց։ Պարոն Այվազյան, դուք ճավախում եք եւ չեմ կարող այս հարցը ձեզ չտալ։ Ի վերջո ես նման հարցադրմանը հանդիպեցի թե սոցիալական ցանցում տարբեր վրացի օկտատերերի կողմից բարձրացված, թե նաև փորձագետներն են դրա մասին նշում, որ Վրաստանի երկու ամենամեծ ազգային փոքրամասնությունների այդ ամենաշատը, հա, այդ տարածաշրջաններում Ղվեմոքարտլին եւ Սանցխե Ջավախեթին գերազանցապես քվեարկել են իշխանության օկտին, հա, այսպես։ Եվ թող թուրքմեններն ինձ ներեն, բայց ինչ որ թուրքմենական թվերի մասին է գնում խոսքը։
U sens mi te sac dezgohutun. Canele ki mut mi harce arachanum. Ha, imerciul la psa, vrastani taratskne. Vrastani kavakhatsi nežnen. Hargeli and dimutun, vortens sartne rumek, tuk, genacel ashatele kait martkans mot, ait martkans het, ait martik zeschen genahatel da miban. Բայց մյուս բան, երբ դու դա չեք արել, իշխանությունն էլ օգտագործել է որպես ուղղակի վարչական ռեսուրս եւ օգտագործել է իր իշխանությունը պահպանելու համար, այդ ժամանակ հարց է առաջանում էլ ումից եք նեղանում եւ ինչից եք նեղանում։ Ձեր մեկնաբանությունը, ի վերջո ժամանակը չի որ մի քիչ թե այդ հայաբնակ, թե ադրբեջանաբնակ, այդ տարածաշրջաններում Վրաստանը լինի ավելի շատ, հա, այսպես ասենք։ Ճիշտ է։ Ուրեմն, Վրաստանի բոլոր շրջաններում համեմատաբար, ի տարբերություն Թբիլիսի, արդեն նշեցի, ավելի շատ ենք վերարկել վարածական երազանքի օգտին, եւ այստեղ Սամսկի ջավախում նույնպես, բայց պետք է նշել, որ միշտ էլ իշխանության օգտին են այստեղ քվեարկում հիմնականում տեղի հայերը, եւ դուք ճիշտ նշեցիք, որ դա այն պայմաններում է, որ ընդդիմությունը ընդհանրապես ոչ մի աշխատանք չի տարել հայ հասարակության հետ, նույնիսկ ասեմ ավելին, ոչ մի հայ թեկնածու չունեն, բացի տրիբունա կուսակցությունից, որը որ ուղղակի չի էլ անցել խորհրդարան, չի էլ կարող ասել, մնացած բոլոր անցողիկ կուսակցությունները ընդդիմադիր հայ թեկնածուներ չունեն, ընդհանրապես ազգային փոքրամասնությունների վերաբերյալ ոչ մի աշխատանք չի տարվում, ես ծանոթ եմ, որ ՀՀԿ-ն այդ մասով աշխատանք էր տանում իրենց հետ, որ իրենք ներառեն որոշակի ծրագրեր, որոնք որ վերաբերվում են ազգային փոքրամասնությունների, բայց այն դիմադիր կուսակցությունները նման ծրագրեր չեն ներառել, բայց դա չի նշանակում, որ իշխանությունը ներառել է, իշխանությունն էլ ուղղակի ընտրությունների ժամանակ, Շևարնաձեի ժամանակի շատ լավ օգտագործում է պահը եւ տանում է մարդկանց քվեարկության իրենց օգտին։ Այդ այստեղ նաեւ մեկ պահ կարևոր է նշել, որ Ջավախտահայությունը հիմնականում արտագն աշխատանքների եկանում Ռուսաստանի հետ եւ այն քարոշտությունը, որ Ռուսաստանի հետ կարող է պատերազմ տեղի ունենա, որը որ օգտագործում էր վարածական երազանքը, դա եւս ազդում է որոշակի մարդկանց վրա եւ հիմա Ռուսաստանի Դաշնության նախագահն էլ այդ պահը օգտագործելով ավելի ազատականացրեց վիզային ռեժիմը եւ աշխատելու հնարավորություն տվեց Վրաստանի քաղաքացիներին։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ այս մաս-մաս ազդեց մարդկանց ընտրությունների վրա եւ դրանից բացի նաեւ Հայաստանի լրատվամիջոցները, Հայաստանի դժվար է ասել, այսինքն Հայաստանից էլ ոչ մի ազդակ նույնպես չեն ստանում ջավախահերը, թե ում կարելի է քվեարկել, տարբերություն ադրբեջանցիների, որտեղ որ Ալիևը եւ իր լրատվամիջոցները հստակ կոչ էին անում, որ պետք է աջակցել վրացական երազանքին։ Ահա այս բոլոր պատճառները միասին մեզ տալիս են ահա այն արդյունքը, որը որ մենք ունենք Ջավախում եւ Ջավախում նույնիսկ անկախախտումներ էլ պետք չեր անել։ Պարոն Այվազյան, բայց Հայաստանն ինչի պետք է ուղղորդի ջավախահայերին, թե իրենց երկրում իրենց ով պետք է ղեկավարի։ Մի քիչ ես օրինակ, որ դա այնպես է ստացվել, որ լրատվամիջոցների հետ շփում ունենալու բազմաթիվ առիթներ եմ ունենում, ինքս լրատվամիջոցով այսպես հաղորդում եմ վարում, բայց ես օրինակ ինձ իրավունք չեմ վերապահի, թե ձեզ, թե ընդհանրապես ջավախահայերին հուշել, թե ձեր համար ինչն է լավը եւ ինչն է վատը, ուղղակի հարգելով ձեզ։ Ես մի քիչ լավ չեմ պատկերացնում այդ հարցանալու։ Բարդ հարց եք տալիս, բայց կպատասխանեմ սիրով, քանի որ Հայաստանը շատ բարդ իրավիճակում է հիմա գտնվում եւ Հայաստանի հետ կարող է շատ բարդ պրոցեսներ տեղի ունենալ, մենք գիտենք, թե Իլխան Ալիևը ինչ ախորժակ ունի Հայաստանի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ ջավախահայությունը շատ լավ պետք է ծանոթ լիներ այն ամենի, ինչ հիմա տեղի ունենում Հայաստանի շուրջ, եւ հետեւաբար հասկանար, որ եթե ռուսական ազդեցությունը աստված ոչ արած է ավելանա Վրաստանում, այսինքն դրանով կփակվի նաեւ Հայաստանի եվրոպական ապագան։ Իսկ դա Ալիևին ավելի մեծ ախորժակ է տալու եւ հնարավորություն հարձակվելու Հայաստանի վրա։ Ահա ես այս Պուտինին էլ հետ։ Հասկանալի է, մենք այդքանը կարող ենք ասել, բայց մենք չենք կարող դրանից հետևել, որ ասենք, թե պարոն Այվազյան գնացեք եւ
կոչ ենք անում քվյարկեք X-ի օգտին եւ ոչ մի դեպքում Y-ի, օրինակ, հա? Այսինքն բաներ կա, որտեղ երևի թե այդ ինքնակազմակերպվելու խնդիր կա, այսպես ստրուկտուրիզացվելու խնդիր կա քաղաքական իմաստով եւ ի վերջո այո աշխատելը պետք նաեւ Թբիլիսիի հետ այդ իմաստով, իսկ Թբիլիսին էլ նաեւ տարածաշրջաններում պետք է աշխատի, որովհետեւ ընտրությունից ընտրություն են հիշում, չեն էլ երևում այդ կողմերը, շատ լավ իմանալով որ կա լեզվական խնդիր, այսպես մի պարկուճի մեջ են պահում այդ երկու տարածաշրջանը, հետո վերջում նեղանում են, թե ինչու այդպես ստացվեց։ Պարոն Մեհրաբյան, բայց այստեղ շատ կարևոր բան եմ ուզում նկատել, որ ի տարբերություն ձեզ, դուք շատ ճիշտ եք մտածում, ի տարբերություն ձեզ, Ադրբեջանի իշխանությունը այլ կերպ է մոտենում հարցին եւ իրանք կոնկրետ արդեն կոչ էին անում ադրբեջանցի բնակչությանը, թե ում քվեարկեն եւ միշտ դա տեղի ունեցել։ Իսկ Վարաստանի իշխանություններն էլ ինչ որ չափով փորձում են ընտրություններից մի քանի ամիս առաջ падգամավորներին խումբ բերել Ջավախ, ինչի՞ չկար տարիներով եւ նաեւ ինչ որ քայլեր իրականացնել, որը որ եւս ազդում է հայերի վրա, որ տեսեք ինչ լավ հրաշալի մենք հարաբերություններ հիմա ունենք Հայաստանի հետ։ Հա, սրա մասին է խոսքը։ Շատ լավ, բայց այդտեղ ինչ վատ բան կա, օրինակ, եթե Վրաստանի ժողովուրդը որոշել է, որ ահա սա է իրենց իշխանությունը, մեր խնդիրն էլ ինչ է, որ ասում ենք, եթե դա է, ուրեմն աշխատենք, մենք էլ աշխատենք այդ իշխանության հետ, Ջավախն էլ աշխատի այդ իշխանության հետ, ի բարօրություն բոլորի։ Սա ռացիոնալ մոտեցում չէ։ Պետք է համաձայնվեմ ձեզ հետ։ Շատ լավ, պարոն Այվազյան, շատ շնորհակալ եմ ձեր այս դիտարկումների հետ, այն բոլոր դեպքերում այս մեր այս խոսակցությունը շատ կարևոր քննարկում է, որ մենք բարձրաձայնեցինք, որովհետև շատ դեպքերում, այո, սա մի քիչ տաբուացված թեմա է, հա, որը շատ սխալ է։ Ի վերջո մենք սրա մասին պետք է բաց խոսենք։ Եվ այս ամենի հիմքում, այո, դա խաղաղությունն է, բարօրությունն է, թե Վրաստանում, հենց Ջավախտն էլ ներառյալ, թե Հայաստանում եւ իհարկե հայ-վրացական այն բարեկամական, եղբայրական հարաբերությունները, որի ջատագովն ենք մենք բոլորս, նույնպես ի բարօրություն բոլորիս։ Շատ շնորհակալ եմ ձեր գործունեության մեջ, ես ամենայն բարիք եւ հաջողություն եմ մաղթում, շնորհակալ եմ, որ այս կիրակի օրով ձեր ժամանակից հատկացրեցիք մեր եթերին։ Բարին ընդ ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ, պարոն Մեհրաբյան։ Բարին շուր։ Ահա մենք լսեցինք մեր գործընկերոջը Էդվարդ Այվազյանին, Ախալցխայից, Սամսխե Ջավախեթի տարածաշրջանից, հայաբնակ Ջավախից Վրաստանի, իր դիտարկումներով կապված Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունների եւ զարգացումների շուրջ։ Վրաստանում իրավիճակը դեռ իր զարգացումներն է ունենալու, նաեւ վաղը, մենք գիտենք, ժամը 7-ին, թե Երևանի, թե Թբիլիսիի ժամանակով Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին մեծ ցույցը ազդարարել եւ բնականաբար այս ամենը մեր ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ, վաղը արդեն մեր քննարկումը կշարունակենք առաջին լրատվականի եթերում։ Իսկ այսօր թերևս այսքանը, հարգարժան Տիգնակ եւ պարոնակ, խաղաղություն եւ բարին ընդ ձեզ։